Ինչպես բուժել ֆարինգիտը մեր ավանդական բնական դեղամիջոցներով։ Ֆարինգիտի բնորոշ ախտանիշներն են ըմպանի հետին պատի լորձաթաղանթի հիպերմիան և այտուցը, լորձի առկայությունը։ Նշված ախտանիշների ինտենսիվությունն աճում է սովորական մրսածության կամ ստամոքսաղիքային տրակտի հիվանդությունների սրացման ժամանակ։ Եթե ֆարինգիտը բուժեք դեղորայքով, ապա այն ժամանակ առ ժամանակ կկրկնվի և կդառնա խրոնիկ։ Առաջարկում ենք մի քանի բնական միջոցներ, որոնք կկանխեն բորբոքումը։ Ալկալային դիետա։ Կոկորդի ցավի բուժման համար հարկավոր է ուտել այնպիսի մթերքներ, որոնք պարունակում են բարձր ալկալիններ, մասնավորապես թարմ մրգեր, հատկապես ցիտրուսային, բանջարեղեն և խոտաբույսեր, վարունգ, ձավարեղեն, չրեր, արևածաղկի սերմեր, քունջուտ, դդմի սերմեր, սող և սխտոր, հում սող, երբ կոկորդը սկսում է անհանգստացնել, անգամ ոչ շատ ուժեղ ցավի դեպքում կտրեք հում սողը և գիշերը թողեք անկողնու մոտ։ Արևային ջուր, սա հնագույն ու տարածված միջոցներից է կոկորդի ցավի համար, վերցրեք մուկ գույնի ապակիով շիշ, լցրեք ջուրը և երկու ժամ թողեք ուղիղ արևի ճառագայթների ներքո, խմեք ջուրը ուտելու ընթացքում, բժշկական մանանեխ, բժշկական մանանեխը ևս օգտագործում են կոկորդի ցավը նվազեցնելու համար, մանանեխը կարող եք գնել դեղատներից կամ էլ պատրաստել ինքներդ, ոտքերի համար վաննա, կոկորդի ցավի դեպքում սառչում են ոտքերը, ամանի մեջ լցրեք տաք ջուր, ավելացրեք երկու ճաշի գթալ սոդա և ոտքերը դրեք տաք ջրում 20-ից 30 րոպե, քաշել լեզուն, այս զվարճալի վարժությունը կօգնի արագ ազատվել կոկորդի ցավից, մաքուր կտորով բռնեք լեզուն և կամաց-կամաց քաշեք բերանից դուրս, շարժեք տարբեր ուղություններով մի քանի վայրկյան, այդ վարժությունը կատարեք 2-3 անգամ, սկզբից կունենաք տարօրինակ զգացում, իսկ այնուհետև շատ ավելի լավ կզգաք։ Հասարակ միջոցներով բուժելու դեպքում ֆարինգիտը կարող է ժամանակի ընթացքում դառնալ խրոնիկ բնույթի, ինչի դեպքում հաբերը, թուրմերը և այլ դեղորայքն արդեն անօգուտ կլինեն։ Ֆարինգիտի ժամանակ անդրաժեշտ է նաև շատ հեղուկ խմել և ողողումներ անել։ Որոշ մթերքներ հատկապես լավ են թուրմ պատրաստելու և ողողումներ անելու համար։ Կոճապղպեղ, հում մարինացված կամ շաքարավազով պատրաստված, կիտրոն, եթե կիտրոնը օրգանական է, ապա շատ օգտակար է դրա կեղևը, մեղր ցանկալի է օգտագործել բնական մեղր առանց հավելումների, եզան լեզու այն հարուստ է բուսական լորձով, որը փափկեցնում է կոկորդը, փիփեր սա նույնպես պարունակում է բուսական լորձ, մատուտակ հակացուցված է զարկերակային բարձր ճնշում ունեցողներին, կրատուկ օգնում է վերականգնել ձայնը, ակնամոն բնական հակաբիոտիկ միջոց է։ Ձեր ուշադրությանն ենք ներկայացնում ֆարինգիտի բուժման նախատեսված լավագույն բաղադրատոմսերը, որոնց հիմնական բաղադրիչը ակնամոմն է, պրոպոլիսը, առաջին բաղադրատոմսը, խառնել ակնամոմն ու գլիցիրինը 1:2 հարաբերակցությամբ, միջև ստացվի համասեր զանգված, այնուհետև ստացված խառնուրդն ականջմակրիչի կամ բամբակյա փոքրիկ տամպոնի միջոցով կսել քթի և բերանի խորոչի լորձաթաղանթներին, այս պրոցեդուրան հարկավոր է կատարել օրական 1 անգամ օգտագործելով 2-ից 2.5 միլիգրամ խառնուրդ, բուժման կուրսը տևում է 15 օր։ Երկրորդ բաղադրատոմսը, 10 գրամ ակնամոմին ավելացնել 100 գրամ ձկան յուղ, լավ խառնել, այնուհետև խառնուրդը դնել կրակի և տաքացնել մինչև 60 աստիճան ցելսուս, խառնուրդը տաքացնելիս հարկավոր է պարբերաբար խառնել, այնուհետև այն հարկավոր է դնել տաք տեղում և թողնել 1 շաբաթ պարբերաբար թափահարելով խառնուրդով լիտարան, պատրաստի դեղամիջոցն անդրաժեշտ է քամել և օգտագործել օրական 3 անգամ մեկական թեյի գթալ։ Երրորդ բաղադրատոմսը, ակնամոմն ու դեղցի յուղը խառնել 1:2 հարաբերակցությամբ և ստացված զանգված ականջմակրիչի կամ բամբակյա փոքրիկ տամպոնի միջոցով կսել քթի և բերանի խորոչի լորձաթաղանթներին, այս պրոցեդուրան հարկավոր է կատարել օրական 1 անգամ օգտագործելով 2-ից 2.5 միլիգրամ խառնուրդ, բուժման կուրսի տևողությունն է 15 օր։
Ֆարինգիտի մասին խոսելիս մարդիկ սովորաբար նկատի ունեն սուր շնչառական վիրուսային ինֆեկցիան, որը տեղակայված է կոկորդում և տոնզիլներում։ Այնուամենայնիվ իրականում այս տերմինը չի նշանակում հատուկ ախտորոշում, այլ հատուկ ախտանշանություն, որի պատճառ կարող են լինել բոլորովին այլ պատճառներ։ Իմացեք նաև, թե ինչպես օգտագործել չիչխանի յուղը անգինայի և տոնզիլիտի ժամանակ։ Ֆարինգիտը, այսինքն կոկորդի բորբոքային այն պրոցեսները ոչ միայն վիրուսային են, այլ նաև մանրեային, օրինակ տարբեր ստաֆիլակոկիկ պատճառած, սնկային, ամենատարածված ախտանշանը, ալերգիկ և տրավմատիկ և ֆարինգիտ հրահրող վնասվածքը կարող է լինել մեխանիկական, ջերմային, քիմիական և ճառագայթային։ Նմանատիպ ախտանիշներ առաջացնող մեկ այլ պատճառ էլ կոկորդի ձայնալարերի և մկանների գերլարումն է, ինչը հաճախ պատահում է այն մարդկանց մոտ, ովքեր ստիպված են երկար և շատ խոսել բարձր ձայնով։ Խրոնիկ ֆարինգիտը բուժելիս ժողովրդական բժիշկները խորհուրդ են տալիս կոկորդը պարբերաբար յուղել չիչխանի յուղով, առնվազն 1.5 ամիս, հիվանդության սուր ձևի համար, որպես կանոն ընդամենը մի քանի ընթացակարգեր են բավարար։ Ֆարինգիտի ժամանակ հատուկ դիետա չի պահանջվում, հիմնական բանը սառը աղի և կծու կերակուրն է։ Մոռացեք գազավորված ըմպելիքների մասին, ածխածնի երօքսիդի գործողությունները միկրոօրգանիզմների վրա, որպիսի նրանք մեր օրգանիզմում բազմապատկված արագությամբ բազմապատկվեն։ Ձեր ծարավն անջատելու համար օգտակար է մոշի կամ հապալասի ժելեին և կոմպոտները, շատ օգտակար է դդումը, դրա մեջ պարունակվող պեկտինյու թերը բարելավում են մարմնում բոլոր նյութափոխանակության գործընթացները։ Որպես կանոն ֆարինգիտով հիվանդների մոտ ախորժակի անկում է նկատվում, բացի այդ սննդի ընդունում ուղեկցվում է կուլ տալու ժամանակ ցավով կամ անհանգստությամբ, ուստի սնունդը պետք է լինի առողջ և հնարավորինս նուրբ, որպիսի լորձաթաղանթները չվնասվեն։ Հիվանդության և վերականգնման ժամանակահատվածում անհրաժեշտ է դիետայում ներառել այնպիսի սնունդ, ինչպիսիք են դանդաղ ածխաջրեր, որոնք էներգիա են հաղորդում, բանջարեղեն, մրգեր, հացահատիկային բույսեր, խոտաբույսեր, պոլի համակարգային ճարպաթթուներ պարունակող ապրանքներ, ծովամթերք, սերմեր, ընկույզներ, ապրանքներ, որոնց բաղադրությունը հարստացված է սպիտակուցներով, խաշած հավ, կրծքամիս, նապաստակ, ձու գերադասելի է խաշած, հորթի միս, սուր բորբոքման ընթացքում ձեր սննդակարգում շատ հեղուկներ խմեք, ցանկալի է օրեկան խմել առնվազն 8 բաժակ հեղուկ, դա կօգնի հեռացնել տոքսիններն ու մարմնի այլ նյութերը, որոնք մնում են բակտերիաների և վիրուսների դեմ պայքարելուց հետո, խմիչքները պետք է լինեն տաք, կարող եք օգտագործել տաք ջրով նոսրացված հյութեր, կոմպոտ, թեյի հետ մեղր, մանրեաբանական ազդեցությամբ բուժից բույսերի հավի արգանակ։ Դիետայում կարևոր է ներառել պրոբիոտիկներ, որոնք լավ ազդեցություն ունեն աղիքային միկրոֆլորայի վրա և խթանում են իմունային համակարգի ակտիվ աշխատանքը։ Դրանք ներառում են նորմալ յուղայնությամբ կաթնամթերք, թթու աղամբ։ Կարևոր է նաև սննդակարգ ներառել մրգեր և բանջարեղեն, որոնք թուլացած մարմնի համար վիտամինների աղբյուր կդառնան։ Կարտոֆիլ ֆարինգիտի դեմ արդյունավետ ժողովրդական միջոց են։ Կարող եք ներշնչել կարտոֆիլը գոլորշու վրա կամ ողողել կարտոֆիլի թարմ քամած հյութով։ Տոնզիլները կարելի է յուղել պրոպոլիսի թուրմով։ Դուք կարող եք այն գնել դեղատնից։ 10%-անոց պրոպոլիսի քաղվածքի մի մասը նոսրացեք ալկոհոլի մեջ, 2 մասի դեղցի յուղ կամ գլիցիրին և այս խառնուրդով յուղեք կոկորդը։ Կարող եք պատրաստել խառնուր ձեր կոկորդը գանգրացնելու համար։ Դա անելու համար վերցրեք 500 մլ ջուր, հասցրեք եռման, յուրաքանչյուրին ավելացրեք 1 ճաշի գթալ, եղեսպակ և սոսին, եփել 15 րոպե, դրանից հետո մի փոքր սառեցնել, ավելացնել 1 թեյի գթալ մեղր, մի փոքր
պտղունց կիտրոնաթթու։ Այս արգանակով օրեկան 3-ից 4 անգամ շնչեք եւ ողողեք։ Ֆարինգիտը կարելի է բուժել բյուջետային եւ մաչելի գործիքով, ծովային աղով։ Ձեզ հարկավոր է 500 մլ ջուր, դրա ջերմաստիճանը պետք է լինի մոտավորապես 36 աստիճան։ Լուծեք դրա մեջ մի ճաշի գթալ ծովի աղ եւ կանգրեք այս միջոցով առնվազն 1 շաբաթ, օրեկան 5-ից 6 անգամ, նույնիսկ եթե այս պահին կոկորդը դադարել է ցավալ։ Թարմ կաթ մեղրով եւ կարաքով պետք է խմել գիշերը ցավը հանգստացնելու համար։ Համամասնությունները կարող եք հարմարեցնել ըստ ճաշակի։ Ֆարինգիտի համար վտանգավոր եւ վնասակար սնունդ։ Կարևոր է բացառել քաղցրավենիքը սննդակարգից, քանի որ դրանք բացասաբար են անդրադառնում իմունային համակարգի գործունեության վրա, նվազեցնում նրա գործունեությունը։ Շոկոլադները, աղանդները ավելի լավ են փոխարինվում չոր մրգերով, հատապտուղներով, փոքր քանակությամբ մեղրով։ Ցանկալի է ուտել սննդամթերք, որոնք պարունակում են տրանս ճարպեր։ Դրանք ներառում են թթու, ճարպային միս, տարբեր սպրեդներ, մարգարիններ։ Բուժման եւ վերականգնման ժամանակահատվածում կարեւոր է չխմել եւ չուտել սառը սնունդ, կոկտեյլներ, պաղպաղակ, սառեցված աղանդներ։ Նույնիսկ պարջյուրը խորհուրդ է տրվում տաքացնել, քանի որ ցուրտը կարող է բացասաբար ազդել ապաքիման գործընթացի վրա եւ բարձրացնել ֆարինգիտի ախտանիշները։ Սոդան ալկոհոլային խմիչքները ծխել են նույնպես խստի վարկելված են։ Դրանք ոչ միայն վնասում են իմունային համակարգը, այլև նյարդայնացնում լորձաթաղանթը, ինչը էապես հետաձգում է վերականգնման շրջանը։ Խուսափեք օդով շփումից յուրաքանչյուրի հետ, ով բողոքներ ունի կոկորդի ցավ, մրցածություն, գրիպ, մոնոնելյոզ կամ բակտերիալ վարակ։ Մասնավորապես արժե հրաժարվել սերտ շփումից, համբուրվելուց և ընդհանուր սպասքի օգտագործումից։ Հաճախ լվացրեք ձեռքերը, մի ծխեք և խուսափեք երկրորդային ծխի ազդեցությունից։ Օգտագործեք խոնավեցնող սարք, եթե ձեր տանը օդը չափազանց չոր է։ Ավելացրեք պարունակող սնունդ վիտամին C-ն ձեր սննդակարգին։ Հետազոտությունները ցույց են տալիս, որ այն բարերար ազդեցություն է ունենում մարդու իմունային համակարգի հակամանրեային բջիջների գործունեության վրա։ Դիետային ավելացրեք ցինկ, այս հանքանյութը անհրաժեշտ է լիմֆոցիտների գործունեության համար։ Այն կարող է ուղղակիորեն ներգրավել հակամարմինների արտադրության մեջ, որոնք կօգնեն պայքարել վարակի դեմ։